մի բան, որ ժամանորին հասարակությանը հետաքրքրում է ամենաշատը։ Նախագիծ, որը մինչ օրս չի իրականացվել և ոչ մի ձևաչափով։ Ֆորտունամարզայինի և Տրոյա Կրեդոյի հերթական տոնական նախագիծը։ Նախագիծ, որը հեռուստաէկրանի առջև կպահի ողջ օրը։ Հետևելու համար պարզապես մնացեք մեր եթերում։ Նոր տարի բոլորիս, սա 2016 թվականի առաջին օրն է, հունվարի 1-ը, շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ, չվախենաք, արտակարգ դեպք տեղի չի ունեցել, բայց ինչպես տեսնում եք, մենք գտնվում ենք Հայաստանի, ավելի ճիշտ Լոռու մարզի մայրուղիներից մեկում։ Թե ինչ ենք անելու, ինձ թվում է փոքրինչ արդեն կարելի է հասկանալ, հեռուստաընկերությունը արդեն խոստացել էր, որ անակնկալ է լինելու Տրոյա Կրեդոյի և Ֆորտունայի կողմից, և ահա այդ անակնկալը մենք պատրաստվում ենք սկսել իրականացնել, և այս ժամերից սկսած մեր եթերը բավականին հետաքրքիր է լինելու։ Հարգելի հեռուստադիտողներ, ես տեսնում եմ, որ Դիանա Մարտիրոսյանը, Տրոյա Կրեդո գովազդային գործակալության հիմնադիր տնօրենը, հիանում է Լոռու մարզի շքեղ ձմեռային բնությամբ։ Մենք հիմա կմոտենանք և կփորձենք, ես գիտեմ իհարկե հարցերի պատասխանները, բայց կփորձենք ձեզ համար մի փոքրիկ հարցազրույց անել և տեսնել, թե ինչ է սպասվում ես։ Դիանա, ինչ է սպասվում մեզ։ Սարգիս, շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ, հարգելի հեռուստադիտողներ, շնորհավորում եմ ձեր ամանորն ու Սուրբ Ծնունդը, շքեղ բնություն, շքեղ ձյուն, ես ձմեռը շատ եմ սիրում, ինչ ենք անելու, չեմ ասելու։ Չես ասելու։ Չեմ ասելու։ Մեզ օգնության է հասել GG Taxi ծառայությունը։ Ցուրտ է, շատ ցուրտ է, բայց մեր հոգիներն ու տրամադրությունը շատ ջերմ են ու տաք, սպասեք մեզ։ Երևի քիչ անց։ Այո, մենք լինելու ենք Ֆորտունայի եթերում ողջ օրվա ընթացքում, այնպես որ էլի չենք բացում փաստորեն փակագծերը, ցավալի է, բայց փաստ, եւ մենք փաստորեն ուղևորվում ենք այնտեղ, որտեղ ուղևորվում ենք, հետաքրքիր է լինելու, այո, նայ որտեղ մեզ չեն սպասում։ Մնացեք մեզ հետ։